Մանրամասնեք, Ինչ է բացեք մեզ պարզել, համար, ինչ է հանրությանը պարզել։ հետաքրքիր է, քաղաքական իշխանությանը ներկայացրել եք, բայց հանրությունն էլ է Ձեր ուզում կոռեկտը ինչ են անում։ հետախուզության, ձեր հարցը հետախուզության ծառայությանը մանրամասնելու վերաբերյալ համարում եմ ոչ կոռեկտ։ Հաջորդ հարցը։ Ինչի՞։ Ինչն է ոչ Հաջորդ կոռեկտ։ Ինչու՞։ Դա Բայց է օրինակ հարցը։ հանրությանը ինչ մարտահրավերներ կան, Եթե այլ որ այնտեղ հարցեր այդ չկան, մարդիկ ես չեն մտիկ դատվում, օրինակ պետությունն է դատվում։ Գրիգորյան։ Ներողություն։ Ընդհանրապես ծառայությանը նման մանրամասների վերաբերյալ հարցը մասնագիտական տեսանկյունից կոռեկտ չէ։ Տիկին Այլ Գրիգորյան, հարցեր։ ձեր զեկույցը, կառույցի հրապարակած զեկույցը նախորդ տարվա գործունեության վերաբերյալ նշում էր, որ ադրբեջանական ինչ-որ գործընթացներ չկա։ Դա դուք ինչու եք, կառույցը ինչու էր այդպիսի շեշտադրումներ դրել, հաշվի առնելով, որ մշտապես Ադրբեջանից կան սպառնալիքներ։ Արտաքին հետախուզության ծառայությունը մասնագիտական ծառայություն է, ծառայության խնդիրն է գնահատել Հայաստանի Հանրապետության շուրջ առկա արտաքին ռիսկերը եւ ծառայությանը, նաեւ հանրությանը տեղեկացնել հնարավորի եւ թույլատրելի սահմաններում, թե ինչպիսի ռիսկեր կան։ Ինչ վերաբերում է շեշտադրումներին, համաձայնեք, որ նման հարցը առաջին հարցն է, որ հետաքրքրում է հանրությանը։ Հարձակման մտադրությունների, հնարավորության եւ այլն եւ այլն։ Եւ մեր խնդիրներն էր հնարավորության սահմաններում օբյեկտիվորեն եւ մասնագիտական տեսանկյունից գնահատել հարձակման հավանականությունը, ինչը մենք եւ արել ենք։ Հիմա մենք որակեցին որպես շարադրություն։ 13-րդ հերքում է անում պաշտպանության նախարարությունը, նման վտանգ տեսնում եք։ Ճիշտ տվյալներով։ Հարցը արդյոք հարձակման հավանականությունը այս պահի դրությամբ հարձակման հավանականությունը բարձր գնահատելու համար անհրաժեշտ բոլոր փաստերի եւ ազդակների համախումբը բացակայում է, սակայն իրավիճակը արագ է փոխվում եւ մենք հետևում ենք իրավիճակին։ Հաջորդ հարցը։ Տիկին Գրիգորյան, Նիկոլ Փաշինյանը միշտ ասում է, որ Հայաստանի պետականության վտանգներ են սպառնում եւ ասում են, որ երկրներ կան, որոնք հա սպառնալիք են։ Դուք կարող եք բացի Թուրքիայից ու Ադրբեջանից ասել էլ որ երկրներն են, որ Հայաստանի պետականության, անկախության, ինքնիշխանության համար վտանգ են պարունակում։ Իմ պատասխանը ձեր հարցին, հարգելի Նարեկ, հնչում է հետեւյալ կերպ. Հայաստանի Հանրապետության անկախությանը եւ սուվերենությանը սպառնացող վտանգները գալիս են մի քանի երկրից։ Հաջորդ Որոնք են այդ երկրները։ Հաջորդ հարցը։ Դա էլ է ոչ կոռեկտ հարցը, դա էլ է ոչ Հաջորդ հարցը։ կոռեկտ։ Դա իմ պատասխանն է, հարգելի լրագրողներ։ Սիրելի լրագրողներ։ Պետական Մենք բյուջեից վտանգը, մեր սնվող, երկիրը դուք որտեղից է պետական գալիս։ բյուջեից, Հայաստանի հարկատուներից սնվող կառույցի ղեկավար եք եւ պարտավոր եք հանրության առաջ հաշվետու լինել։ Հիմա ընդ որում հսկայական գումարներ է տրամադրվում ձեր ղեկավարած կառույցին, որի արդյունավետությունը դուք, հարգելի քաղաքացիները ուզում են հասկանալ, դուք ինչով տվել է եք դա։ հարց, Այո։ ես տվել եմ պատասխան։ Բայց պատասխան Պատասխանը չկա, ձեր բավարարման աստիճանը այլ խնդիր է։ Դուք որակումներ եք Կան հարցեր, ես նիստի պիտի Չեք պատասխանեմ։ որակումներ տալի մեր Խնդրեմ, հարցին։ Նարեկ։ Տիկին Գրիգորյան, այն պետությունները, որոնք են եղել, որ 44-օրյա պատերազմի են նախապատրաստել Հայաստանի դեմ եւ եղել են ՀԱՊԿ անդամներ, կարող եք ասել։ Որպես ծառայության ղեկավար ես պատասխանատու եմ եւ իրավասու եմ խոսել այն ժամանակահատվածի վերաբերյալ, որի ընթացքում Բայց ծառայությունը դուք գոյություն չեք ունի։ ուսումնասիրել։ Այս ինչ Մեր ուսումնասիրության, քամահրանքով եք, հա, պատասխանում մեր լրագրողների ուսումնասիրության հարցերին։ Դուք նայ մի եք եղել Ներողություն եւ եմ կարծում խնդրում, թույլ կտա՞ք ես Չէ, չեմ պատասխանեմ։ թույլ չեմ տալիս, որովհետեւ Նարեկ, դուք թույլ չի պետք է տալիս։ դուք պետք է նաեւ որոշակի առումով հարգեք մեր աշխատանքը։ խորը Դե դուք- հարգանքով եմ դուք վերաբերում լրագրողների գնահատականներ եք աշխատանքներին։ տալիս մեր Ես գնահատականներ հարցերին, չեմ ոչ տալիս, կոռեկտ, ոչ չգիտեմ։ կոռեկտ եմ համարում այն հարցերը, որոնք ծառայության առանձնահատկությունները Հա, ավելի լավ է չպատասխանեք, կոպտորեն բայց գնահատականը։ վիրավորում։ Հիմա մենք ձեր Հիմա- պատասխաններին, հիմա որ ձեր- ասենք ոչ կոռեկտը, ձեզ դուր կգա դա։ Իմ պատասխանները կարող են ձեզ չբավարարել մանրամասների Հա, բայց մենք բացակայությամբ գնահատականներ չենք պայմանավորված։ տալիս, խնդիրը Ես տեղը։ որակումներ չեմ տալիս։ Դուք շատ եք Այլ փոխել, հա, հարցեր։ ձեր պաշտոնը փոխել է ձեզ։ Իմ պաշտոնը ինձ չի փոխել։ Ես ծառայության խնդիրներն եմ կատարում եւ դրանով է պայմանավորված լրագրողների հետ շփման սահմանափակությունը։ Հա, Տիկին Հաջորդ Գրիգորյան, նշեցիք, որ այդ ժամանակ չի եղել արտաքին հետախուզական ծառայությունը, բայց հետագայում ուսումնասիրություններ կատարվել են իմ նշած հարցի վերաբերյալ, թե ոչ։ Ծառայության առջև դրված խնդիրները չեն ներառում անցյալում տեղի ունեցած դեպքերի կամ փաստերի ուսումնասիրությունը։ Լավ, հիմա ՀԱՊԿ անդամ որևէ պետությունից Հայաստանի անվտանգության, ինքնիշխանությանը վտանգներ սպառնում են, թե ոչ։ Հայաստանի Հանրապետության անվտանգության, ինքնիշխանությանը սպառնացող վտանգների մասին ես պատասխանեցի այն պատասխանն է, ինչ որ քիչ առաջ տվեցի։ Կոնկրետ որ Կարծես թե այլ հարցեր Գրիգորյան, ես ունեմ էլի մի հարց, եթե կարելի է։ Վերջին հարց։ Հա, ինչ տվյալներ ունեք, ինչ տվյալներ ունեք, այս օրերին Բաքուն պարբերաբար տեղեկություններ է տարածում կրակոցների մասին, Հայաստանի սահմաններին հնարավոր ագրեսիայի, ուղղակի ես։ Հա, հարձակման հավանականության հետ կապված իմ պատասխանը կրկնեմ, դա հարձակման հավանականությունը բարձր գնահատելու համար անհրաժեշտ բոլոր ազդակների եւ փաստերի համախումբը այս պահին բացակայում է։ Շնորհակալություն։